Մոտ Էրդողանի մոտ ճանաչեցիք Արցախը Ադրբեջանի կազմում, որից հետո արցախահայերը հայտնվեցին շրջափակման մեջ, ճանապարհը փակվեց եւ 9 ամիս ահռելի դժվարությունների մեջ մնալով ի վերջո ենթարկվեցին հարձակման եւ էթնիկ զտման։ Մենք իհարկե գիտենք սրա հետ կապված բոլոր արդարացումները, մեղավոր են բոլորը, Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած մինչև Ռուսաստանի նախագահ եւ այլն։ Այս ամենին շատ լավ ծանոթ ենք, սակայն երեկ ձեր թիմի անդամը, Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը մի ուրիշ մակարդակի, մի ուրիշ աբսուրդի հասցրեց այս ամեն ինչը, մեղադրելով այդ ամենում հենց արցախահայերին, ովքեր այդքան երկար մնալով այդ վիճակում, մեկ օր, երկու օր դիմադրելուց հետո ստիպված են եղել թողնել, այլ ճար չունենալով։ Եւ խոսում ենք մարդկանց մասին, ովքեր ընտանիքում գրեթե բոլորը ունեն կամ զոհ, կամ գոնե վիրավոր։ Հիմա այս ճղճիմ խոսույթին դուք միանում եք, թե պատրաստ եք այստեղ ներողություն խնդրել ձեր թիմակցի ասածի համար։ Հարցս բնականաբար Նիկոլ Փաշինյանին է ուղղված։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Համեցեք, պարոն վարչապետ։ Դե կարծում եմ, դեռ պետք է պարզենք խոսակցություններից, որոնք են ճղճիմ, որոնք են ոչ ճղճիմ։ Գիտեք, դուք այս եւ տարբեր ամբիոններում առանց կաշկանդվելու եւ առանց սահմանափակման արտահայտում եք ձեր կարծիքը, կարծում եմ ուրիշներն էլ իրավունք ունեն արտահայտել իրենց կարծիքը, մանավանդ որ եթե ձեր հարցի ձևակերպմանը վերադառնանք, ձեր հարցի մեջ այնքան փաստական սխալներ կան, որ հիմա այդ փաստական սխալներին որ անդրադառնամ, կարող է պարզվի ներողություն խնդրելու անհրաժեշտություն դուք ունեք, բայց ես տենց բան ձեզնից չեմ ակնկալում, որովհետև անիմաստ է նման բան ձեզնից ակնկալելը եւ նույնիսկ եթե անիմաստ չէ, ձեր ներողությունը կամ դրա բացակայությունը պարզապես այս համատեքստում որևէ արժեք չունեն, որովհետև հիմա դուք ասում եք զրոյական կետից, որից հետո բանակցությունները ձախողվեցին։ Եթե բանակցությունները ձախողված չլինեին, զրոյական կետի մասին խոսելու անհրաժեշտություն չէր լինի։ Այդ էդով կգար հաջողված բանակցային գործընթացը, կասեր ընդհակառակ, այդ բանակցային գործընթացը որ հաջողված լիներ, նոր եկողը կասեր, այս ինչ լավ է, հաջողված բանակցային գործընթացը, բերեք դափնիներ այդ բանակցային գործընթացի, վերցնենք մեզ։ Մինչև հիմա դուք, ես զարմանում եմ, էլի, հələ բանակցային գործընթացից եք խոսում, բանակցային գործընթացի հաջողությունից եք խոսում, խոսում եք Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հետ կապված ճանաչել չճանաչելուց։ Հենց մեր ինչքան էլ դա ճղճիմ անվանվի կամ անհարմար թվա, ի վերջո, գիտեք, ճշմարտություններ կան, մեր պրոբլեմները, ընդ որում այս դեպքում մեր ընդհանուր պրոբլեմները նրանից են, որ մենք չենք առերեսվում ճշմարտությունների հետ։ Հիմա էլ չեմ ասում այդ բոլոր թեմաներով ձեր հայրիկին եւ զուգահեռ մյուս գործընկերներին, երբ որ իրանք հարցեր են բարձրացնում, ասի շատ լավ, եկեք գնանք ուղիղ եթերում կանգնենք, խոսանք։ Դուք ասեցիք, հələ դուք ասացիք, որ բանավիճելու բան չունենք։ Ձեր հայրիկի փոխարեն, եթե չեմ սխալվում, դուք հանդես եկաք, որ բանավիճելու բան չուն։ Ինչ եք եկել այստեղ բանավիճում։ Հիմա ունեք բանավիճելու բան, թե չունեք բանավիճելու բան։ Բանավիճելու բանը ունեք, ասեցի, հրավիրում եմ երեք նախկին նախագահներին, գնանք, ինչքան կարելի է այս սենց ասցիք, նենց ասեցիք։ Այսինքն, այսքանից հետո էլ դեռ այդ ամեն ինչի մասին խոսում, կամ հիմի վերջը բանավիճելու բան ունեք, թե չունեք։ Եթե ձեր հայրիկը ինձ հետ բանավիճելու բան չունի, ես ձեզ հետ ընդհանրապես բանավիճելու բան չունեմ ընդհանրապես։ Դուք կարող եք հարցը տալ, հետո ես կարամ գամ, ասեմ շնորհակալություն հարցի համար, արձագանքեք, ասեմ շնորհակալություն արձագանքի համար, գնամ իմ տեղը նստեմ։ Հիմա դուք ունեք բանավիճելու բան, թե չունեք։ Բայց Հայրիկին այսօր երեկոյան հարցրեք, ամեն դեպքում կա բանավիճելու բան, թե չկա բանավիճելու բան։ Թող Հայրիկն է զանգի իր գործընկերներին, ովքեր 2021 թվի ընտրություններից առաջ միավորվել էին, որպեսզի միասնական ճակատով հանդես գան։ Մի հատ թող զանգի, ճշտեն կա բանավիճելու բան, թե չկա բանավիճելու բան։ Ընդ որում ժամը ուղիղ եթերում ես խնդիր չունեմ, կհարմարվեմ։ Եթե չունեք բանավիճելու բան, դե չունենք բանավիճելու բան։ Ինչի մասին եք բանավիճում։ Արձագանք։ Հա, էլի գնացինք այդտեղ, նույն տեղը, որ կոնկրետ բան է ասվում ու գնում հասնում եք ես իմ ուր։ Բանավիճելու հետ կապված ուրեմն, թե առաջին նախագահ, թե երկրորդ, թե երրորդ հստակ ասել են, որ այդ հարցի շուրջ, որ միշտ բանակցվել է Արցախը տալու մասին, բանավիճելու բան չունենք, որովհետև դա աբսուրդ է։ Գիտեք, սա նույնն է, երբ որ Թուրքիան, օրինակ, Թուրքիան միշտ ասում էր, եկեք մի հատ խոսանք, պատմաբաններով հասկանանք այդ ցեղասպանությունը բան, եւ Հայաստանի պաշտոնական դիրքորոշումը եղել է, որ մենք ցեղասպանության հարցը կասկածի տակ չենք դնում։ Էս այդ նույն սերիայից է, այս մասով իմիջիայլոց նույն ձեզ բանավիճելու առաջարկ արել է Վարդան Օսկանյանը, ով շատ լավ տեղյակ է, ու եթե ձեր խնդիրը իրապես հանրությանը ինչ որ բան ցույց տալն է, կարայիք գնայիք բանակցեիք կամ գոնե Արարատ Միրզոյանին գործուղեիք այդ բանակցություններին, եթե իրապես նպատակը դա է, այլ ոչ թե հերթական ինչ որ շոուն։ Իսկ մնացած մասով ես հասկացա մի բան, որ Ալեն Սիմոնյանի խոսույթի հետ դուք համաձայն եք, ով վիրավորել է 120 հազարից ավել մեր հայրենակիցների։ Գիտեք, հիմա ես ուզում եմ հասկանամ, ձեր հայրիկը Վարդան Օսկանյանի հետևում թաքնվում է, ասում է, թող Վարդան Օսկանյանը բանակցի, իսկ կարող է պարզվի, որ բանակցությունների ընթացքում էլ ինքը չի կարողացել բանակցել, Վարդան Օսկանյանի հետևից է բանակցել։ Ախր հասկանում եք, դուք ասում եք, ուրիշ բան բանակցելու չի էլ եղել։ Չի էլ եղել։ Ես ոչ թե, հələ եթե ես տենց եմ ձևակերպում, ուրիշ բան բանակցելու չի եղել։ Եվ էլի եմ ասում, ես էլի, եթե սա փոխադարձ քաղաքական կսմիթների ժանրից մի պահ տնենք մի կողմ եւ կենտրոնանանք բովանդակության վրա, ուրիշ բան չի եղել։ Եւ այս ընթացքում ինչքան էդի ասածներին ի պատասխան փորձել են փաստեր ի հայտ բերել, հակառակ ապացուցելու համար, բոլոր փաստերը ի հայտ բերված ապացուցել են իմ ասածը։ Եւ այն ինչ որ ես ասում եմ, ես չեմ ասում է որպես մեկնաբանություն, դա փաստաթղթավորված իրողություններ են, փաստաթղթավորված, հրապարակված է, կամ էդ էլ որ ասում ենք, հələ մի բանը, մենք հələ այդ աշխատանքը անում ենք, կամ որ ասում են, այ երեք նախագահներն էլ ասում են, այ դե թող հրապարակեն, այդ դուք հրապարակեք, ձեր ոնց չունեք, ոնց Դահլիճում լռություն։ Շատ լավ, մենք հիմա այդ աշխատանքը արվում է, ես լռություն դահլիճում։ Ես ձեզ ուրիշ բան ասեմ, ըստ էության ես ամեն ինչը հրապարակել եմ, բայց դրա հերթն էլ կհասնի։ Ես ոչ մի խնդիր չեմ տեսնում, բայց պետք է այնուամենայնիվ փորձաքննության ենթարկվի։ Հիմա մի հատ գույքագրվում է, էդ էլ ասենք, որ Հայաստանի Հանրապետությունում նախկինում ասել եմ, ձեզ չթվա, թե բանակցությունների ինստիտուցիոնալացված կա առաջին հատոր, երկրորդ հատոր, երրորդ հատոր, մի հատը սառնարանի ոտի տակից ենք հանում, մի հատը կոնդիցիոների միջից ենք հանում, մի մասը ընդհանրապես մասնավոր մարդ գալիս է, մեզ տալիս է, այդ դուք թողել եք այդ, որ սենց մի դարակում դրած լներ, որ դրած լներ կասեինք, վերցրեք, ձեզ ենք տալիս։ Պարոն Օհանյան, խնդրում եմ։ Չկա համակարգված մի տեղում դրա ցաքուցրիվ է, ցաքուցրիվ է։ Հիմա կհամակարգենք, Շնորհակալություն։ Այդ ինտրիգ մի ստեղծեք դրա շուրջ, հրապարակվելու է մեկը դա, ուշ թե շուրջ հրապարակվելու է, բան չեք ունենալու։ Դրա այդ Շնորհակալություն։ Պարոն Օհանյան, ես ձեզ խորհուրդ եմ տա, դրա այդ հույսեր մի կապեք, որովհետև այդ հրապարակածը ձեր վիճակը չի լավացնելու, մենակ վատացնելու է։ Իզուր հույսեր մի կապեք։ Հենա հրապարակեցին, ամերիկացիք հրապարակեցին, դրանից ձեզ լավ էր, թե վատ էր։ Շնորհակալ։ Դրանից առաջ էլ են ամերիկացիները հրապարակել, նախկինում էլ ա եղել, որ հրապարակ